Իրանի նախագահը պաշտոնապես հաստատեց տարածված տեղեկատվությունը, ինչ է որոշվել, Best Times Get.ru-ն գրում է։ Իրանի նախագահ Իբրահիմ Ռայիսի Նյու Յորքում անցկացվող ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 76-րդ նստաշրջանի շրջանակներում հայտարարել է, որ սկսվել է նոր դարաշրջան, որում Իրանը կձգտի արդյունավետ համագործակցության հասնել բոլոր երկրների, մասնավորապես հարևան երկրների հետ։ «Ես ձգտելու եմ արդյունավետ համագործակցության և փոխգործակցության հասնել աշխարհի բոլոր երկրների, մասնավորապես հարևան երկրների հետ. Ջերմորեն և բարեսրտորեն սեղմում եմ նրանց ձեռքը»։ Դրվել է նոր դարաշրջանի սկիզբը։ Ռայսիի խոսքը մեջբերում է ֆարս գործակալությունը։ Նա նաև նշել է միջուկային գործարքի և ամերիկյան բաժամիջոցների չեղարկման շուրջ Վիեննայի բանակցությունների արդյունավետ լինելը, հավելելով, որ Իրանի հետ արևմուտքի դիմակայությունը վերացել է և այժմ ԳՀՀԾ-ի բոլոր կողմերը պետք է վերադառնան գործարքի կատարմանը։ Իրանն արդեն 40 տարի գտնվում է ԱՄՆ-ի արևտրատնտեսական պատժամիջոցների ներքո։ Իրադրությունը խորացել է 2005-ից 2013 թվականներին, երբ Իրանում սկսվել է միջուկային ծրագրի լիամասշտաբ զարգացումը։ Դա հանգեցրել է ԱՄՆ-ի և միջազգային հանրակցության կողմից նոր պատժամիջոցների սահմանման Իրանի ֆինանսական հատվածի, էներգապաշարների և սպառազինության արտահանման նկատմամբ։ Արդյունքում իրանական տնտեսությունը հայտնվել է կործանման եզրին։ Խնդիրը սկսել է լուծվել Հասան Ռոհանի նախագահության օրոք։ 2015 թվականին Մեծ Բրիտանիան, Գերմանիան, Չինաստանը, Ռուսաստանը, ԱՄՆ-ն, Ֆրանսիան և Իրանը հայտարարել են գործողությունների համատեղ համապարփակ ծրագրի ձեռքբերման մասին։ Համաձայնագիրը ենթադրում էր պատժամիջոցների վերացում Իրանի միջուկային ծրագրի սահմանափակման փոխարեն։ Գործարքը նախնական տեսքով 3 տարվա կյանք էլ չունեցավ։ 2018 թվականի մայիսին Ամերիկայի Միացյալ Նահանգները հայտարարեց միակողմանի կարգով դրանից դուրս գալու և Թեհրանի նկատմամբ խիստ պատժամիջոցները վերականգնելու մասին։ Ի պատասխան Թեհրանը 2019 թվականին հայտարարեց համաձայնագրի շրջանակներում իր պարտավորությունների փուլային կրճատման մասին։ Այժմ Վիեննայում բանակցություններ են անցկացվում ԳՀՀՑ-ի վերականգնման և Իրանի դեմ ԱՄՆ-ի սահմանման պատժամիջոցների վերացման շուրջ։ Հունիսի 20-ին ավարտվել է 6-րդ փուլը։ Վիեննայում միջազգային կազմակերպություններին առընթեր ՌԴ մշտական ներկայացուցիչ Միխայել Ուլյանովի խոսքով գործարքի վերականգնման աշխատանքն ավարտվել է գրեթե 90%-ով։ Մնացել են քաղաքական պահերը, որոնք կապված են ԱՄՆ-ի պարտավորությունների և այն բանի հետ, թե Վաշինգտոնը ինչպես կպահպանի դրանք ապագայում։ Իրանի ԱԳՆ-ն հայտարարել է, որ բանակցությունները կվերսկսվեն աշնանը, քանի որ Իրանում պետք է վերջնականապես ձևավորվի հունիսի ընտրություններում հաղթանակ տարած նոր նախագահ Ռայիսիի կառավարությունը, հաղորդել է ՌԻԱ Նովոստին։